Bonjour chers collègues, nous allons commencer la conférence de presse finale du 17e sommet de la francophonie. Aujourd'hui, nous avons le ministre des Affaires étrangères de l'Arménie, M. Zohrab Natsakanian, Հայաստանի, Թունիսի արտգործնախարարը, OEF-ի վարչական ղեկավարը, նորընտիր գլխավոր քարտուղարը ֆրանկոֆոնիայի Monsieur Lemoine, secrétaire ministre auprès du ministre des Affaires étrangères de la France. S'il vous plaît, Monsieur Natsakanian. Madame la secrétaire générale, chers collègues, Monsieur le ministre des Affaires étrangères de Tunisie, chers collègues, Monsieur le ministre d'État de la France et chers collègues, Monsieur l'administrateur de l'OEF, Madame et Messieurs, le 17e sommet de la francophonie vient de clôturer ses travaux. L'Arménie a prouvé aujourd'hui une grande fierté d'avoir été le théâtre de celle-ci. Զգում միջազգային աչափ կարևոր հանդիպման հարթակ լինելու համար եւ դրա մեծ հաջողությունը տոնելու եւ նշելու համար հայ ժողովուրդը հավատարիմ է իր նախնիների հյուրընկալության ավանդույթների նկատմամբ գրկաբաց ընդունեց 5 մայրցամաքներից ժամանած երկրների ներկայացուցիչներին ողջ հայ երիտասարդությունը ներգրավվեց իր խանդավառությամբ իր դինամիկայով եւ ֆրանսերենի ու ֆրանկոֆոն մշակույթի հանդեպ իր սիրով ես կուզենայի նշել այդ անմոռանալի պահերը եւ հիշատակել նաեւ անզգացական եւ տխրության պահերը որ մենք ապրեցինք Շարլ Ազնավուրին մեզից հեռանալու պատճառով այդ մեծ արվեստագետով այդքան բան է տվել Ֆրանսիայի եւ ֆրանսիական մշակույթին եւ այդքան մեծ բան է նվիրել Հայաստանին Այդ կապակցությամբ կուզենամ կրկին իմ շնորհակալությունը եւ երախտագիտությունը հայտնել նախագահ Մակրոնին հոկտեմբերի 5-ին Շարլ Ազնավուրի պատվին ազգային հարգանքի турքի արարողությունը Հայաստանի մասնակից դարձնելու համար։ Մեր հիշողություններում նաեւ կպահենք այն համակեցության վառ պահերը եւ օրերը Երևանի սրտում, որոնք տեղի ունեցան շնորհիվ ֆրանկոֆոնիայի ավանի, մի քանի օրով դրանք դարձան մշակութային բազմազանության եւ արտահայտության հիանալի մի վայր։ Այժմ ես ուզում եմ խոսել այն փաստերի մասին, որոնք նշանավորեցին գագաթնաժողովը, նախ եւ առաջ ընդգծելու համար ֆրանկոֆոնիայի անդամ եւ դիտորդ պետությունների եւ կառավարությունների ղեկավարների զգալի թվով մասնակցությունը։ Նաեւ շատ ուրախ եմ հատկապես մեր մտքերի փոխանակման որակի եւ կառուցողական երկխոսության համար, որ մենք ունեցանք Հայաստանի կողմից առաջադրված ապրել միասին թեմայի շուրջ, ընդունելով Երևանի հռչակագիրը եւ ապրել միասինի համար ֆրանկոֆոն կոչը, մենք մշակել ենք մի ճանապարհային քարտեզ, որը սահմանում է այն նպատակները, որոնք մենք որդեգրել ենք մեր հասարակությունների առջև ծառացած հիմնական մարտահրավերներին պատասխանելու համար։ Միևնույն ժամանակ կուղղորդենք մեր կազմակերպության առաջիկա տարիների գործունեությունը։ Այս ճանապարհային քարտեզը վերահաստատում է ֆրանկոֆոնիայի հիմնարար արժեքների հենքը, նրա կայուն հանձնառությունը, հանուն խաղաղության, հանուն ժողովրդավարության, մարդու իրավունքների, կանանց եւ տղամարդկանց միջև իրավահավասարության, նրա նվիրվածությանը, կրթությանը եւ լեզվամշակութային բազմազանությանը։ Այն խթանում է համերաշխության եւ փոխանակելու սկզբունքները, որոնք անհրաժեշտ են ավելի արդար եւ հավասար հասարակությունների զարգացման համար։ Այն նաեւ հիմնվում է ֆրանսերեն լեզվի վրա, որպես մի շաղախ, որը միավորում է ֆրանկոֆոն ընտանիքը։ Եվ այս բոլոր տարերը միասին կազմում են ապրել միասինի հիմքը ֆրանկոֆոնիայում այս ընդհանուր ժառանգության, որին մենք սերտորեն կապված ենք եւ որը պետք է պահպանվի եւ ամրապնդվի։
Որպես ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի գործող նախագահ Հայաստանը իր նախագահության ընթացքում մի շարք նախաձեռնություններ կիրականացնի ՖՄԿ-ի հետ միասին, բայց նաև սերտ համագործակցություն զարգացնելով միջազգային եւ տարածաշրջանային կազմակերպությունների հետ, ինչպիսիք են ՅՈՒՆԵՍԿՕ-ն, Եվրոպայի խորհուրդը, մշակութային բազմազանության ոլորտում եւ մարդու իրավունքների բնագավառներում։ Մենք աշխատենք նաև Երևանում կայացած տնտեսական ֆորումի ժամանակ ստեղծված թվային տեխնոլոգիաների հարցերով նախարարների ցանցի հետ, որը նախագահում է Բենինը, թվային տնտեսության բնագավառում նախագծեր զարգացնելու համար։ Եվ վերջապես Ֆրանկոֆոնիայի տնտեսական ռազմավարության համապատասխան մենք Հայաստանում կկազմակերպենք տնտեսական ֆորում, ֆրանկոֆոնիայի եւ տարածաշրջանային տնտեսական ինտեգրացիոն գործընթացների միջև համագործակցության վերաբերյալ տարածաշրջանային եւ ենթատարածաշրջանային տնտեսական տարածքների հետ գործընկերություններ հաստատելու նպատակով։ Տիկին գլխավոր քարտուղար հարգելի Լուիզ Մշիկիբարո, ձեր կողքին ուզում եմ նշել, որ մենք ցանկանում ենք գործել այդ նպատակների եւ ծրագրերի իրականացման համար։ Ցանկանում եմ նաեւ խոսել տիկին Միքայել Ժանի մասին այն գլխավոր գործունեության համար, որ նա մեր անունից իրականացնել է։ Նաեւ ուզում եմ շնորհավորանքներս հղեմ նախագահին Թունիսի Հանրապետության, որը ընդունել է 50-րդ տարեդարձը մեր կազմակերպությունը նշելու ենք այն Եվ պարոն նախարար, հարգարժան գործընկերներ, մենք փորձենք տալ լավագույնը մեր կողմից, որպեսզի հաջող կերպով իրականացվի այդ գագաթնաժողովը։ Շնորհակալություն եմ հայտնում։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Ես ուղղակի ուզում եմ հաստատել այն ինչը որ պարոն արտաքին գործերի նախարարը նշեց այդ գագաթնաժողովը, որը շատ պատմական պահ էր, խորհրդանշական պահ էր, շատ կարևոր եւ ուժեղ բանաձևեր են շրջանառվել եւ հաստատվել եւ կարևոր նաեւ կետ կա հաջորդ ծրագրավորված միջոցառման հետ կապված իր բյուջեի հետ կապված, բայց նաև ռազմավարությունների հետ կապված, հավասարության, կանանց, տղամարդկանց, բայց նաև իհարկե դեբատներ եւ բանավեճներ ունեցանք շատ տարբեր թեմաների շուրջ եւ տարբեր գործունեություններ, որոնք առնչվում են մեր գագաթնաժողովին, թվային ոլորտի, փոխանակումների մասին, միջազգային իրավիճակի մասին, հատկապես այն միջազգային իրավիճակը, որում գտնվում է մեր մոլորակը եւ նաև շատ կարեւոր դեբատներ բազմակողմանիության վերաբերյալ եւ իհարկե այս ամբողջը Երևանի հռչակագրի հետ կապված որպես գլխավոր մի հովանոց, որը ընդգրկել էր այդ թեման ապրել միասին եւ որը առնչվում էր տարբեր ասպեկտներին, որոնք դիսցիպլինար էին, դա վերաբերում էր երիտասարդությանը, ֆրանսերեն լեզվին, իրավահավասարությանը տղամարդկանց կանանց միջև, եւ մենք հիմա գտնվում ենք նաեւ շատ կարեւոր պահի, երբ որ մենք իրականացրեցինք քվեարկությունը եւ ընտրությունը նոր գլխավոր քարտուղարի, եւ ըստ ավանդույթի մենք կհանդիպենք այն երկրի հետ, որը որ կազմակերպում է գագաթնաժողովը եւ որը որ կազմակերպելու է հաջորդ գագաթնաժողովը եւ սովորաբար դա որոշվում է, օրինակ որոշվեց նախորդ անգամ Մադագասկարում եւ բանաձևը ընդունվեց, երկու հզոր տեխնացություն ունեինք այդ ժամանակ եւ հիմա մենք ունենք մեր գործընկերներին, ովքեր ներառված են այդ գործունեության մեջ եւ ես կուզենայի գլխավոր քարտուղարի անունից, Տիկին Միքայել Ժանի անունից ձեր շնորհակալություն հայտնել այն բոլոր մասնակից կողմերին եւ իրենց մասնակցության համար շնորհակալ եմ։ Խնդրեմ պարոն նախարար Թունիսի Հանրապետության։ Իհարկե ես կուզենայի նախ եւ առաջ սկսել իմ խոսքը շնորհակալություններով Թունիսի կողմից այն հյուրընկալության, այն հյուրասիրության համար, որ ներկայացվեց Հայաստանի կողմից, այդ լավ կազմակերպվածության համար, որ իրականացվել էր մեր հայաստանյան գործընկերների կողմից եւ այս գագաթնաժողովը շատ հաջողակ էր։ Նաեւ կուզենայի
տվել այս առիթից եւ այս հարթակից եւ ներկայացնել հանրայնորեն իմ շնորհավորանքները նորընտիր գլխավոր քարտուղարին Մուշիկի Բագոին եւ մաղթել մեծ հաջողություններ իր առաքելության եւ գործունեության ընթացքում Ես նաև կցանկանայի Թունիսի անունից ջերմ շնորհակալությունները փոխանցել Տիկին Միքայել Ժանին այն մեծ աշխատանքի համար, որ նա իր մանդատի ժամանակ իրականացրեց մեր կազմակերպության ներքո եւ նաև կցանկանայի ձեզ մաղթել նույնպես այդ գործունեությունը եւ ասել, որ Թունիսը պատրաստ է ընդունել իր եղբայրներին, իր ընկերներին, ֆրանկոֆոն անդամ երկրների ներկայացուցիչներին։ Մենք արդեն սկսել ենք պատրաստական աշխատանքները, որպեսզի այս գագաթնաժողովը հաջողությամբ պսակվի։ 50 տարի ֆրանկոֆոնիա, սա արդեն բավականին մեծ տարիք է եւ ես հույս ունեմ, որ Թունիսի գագաթնաժողովը կարտացոլի այդ հասունությունը մեր կազմակերպության։ Տիկին գլխավոր քարտուղար, Թունիսը պատրաստ է արդեն այսօրվանից աշխատել ձեր հետ միասին, անձնապես ձեր հետ միասին, ձեր թիմի հետ միասին, ամեն ինչ անելու համար, որպեսզի Թունիսի գագաթնաժողովը հաջողություն ունենա եւ հաջողություն գրանցի։ Merci beaucoup. Monsieur le ministre, chers Zorab, Շատ շնորհակալություն, պարոն նախարար, հարգարժան Զոհրաբ, նորընտիր գլխավոր քարտուղար, Թունիսի արտգործնախարար, պարոն Ադամա։ Այո, իհարկե, սա շատ կարևոր պահ է մեր համար, բոլորիս համար, այս պահերը, որ մենք ապրեցինք այս շաբաթ, սա նաև իհարկե կարևոր պահ էր Հայաստանի համար, որը նշում էր ոչ միայն 2800-ամյակը Երևան քաղաքի եւ այդ առիթով ընդունելու է լավագույն ձևով բոլոր հյուրերին դրա համար նախապես արդեն ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնեմ պարոն Զոհրաբ եւ նաեւ կազմակերպչական առումով մենք քանի որ դեպի 50-ամյակն ենք գնում որը տեղի է ունենալու 2 տարի հետո Թունիսում որպեսզի նշենք կես դարը մի կազմակերպության եւ կարծում եմ, որ սա մի խորհրդանիշ է, որը շատ կարևոր խորհրդանիշ է, շատ գեղեցիկ խորհրդանիշ է եւ այդ տարեդարձը նշելով Թունիսում, քանի որ Բուրգիբան ֆրանկոֆոնիայի հենց հիմնադիր հայրերից էր եւ Լուիզ Մուկիշիբայոյի հետ որպես գլխավոր քարտուղար մի կին, որը ներկայացնում է Աֆրիկայի մայրցամաքը դիվանագետ լինելով, տաղանդավոր դիվանագետ լինելով եւ որը գլխավորելու է ժամանակ կազմակերպությունը եւ այդ իսկ պատճառով իհարկե ուզում եմ իրեն շնորհավորեմ իր ընտրության համար այսօր կեսօրից հետո եւ ասել որ Ֆրանսիան եւ գիտեք պարոն նախագահը Ֆրանսիայի Հանրապետության վերահաստատեց իր հանձնառությունները ֆրանկոֆոնիայի պլաններին նկատմամբ բազմամշակութային եւ ծրագրի ներկայացման հետ կապված եւ իհարկե նա ձեռքի ձեր հետ միասին իհարկե կաշխատի նորընտիր գլխավոր քարտուղարի հետ կաշխատի եւ իր ամբողջ թիմի եւ մյուս երկրների հետ եւ պետությունների հետ կառավարությունների հետ որովհետեւ դա է ֆրանկոֆոնիան դա միևնույն ժամանակ միասնությունն է եւ բազմազանությունն է միասնությունը այն լեզվի միջոցով, որը որ մենք իսում ենք, եւ բազմազանությունը այն պատմության միջոցով, որոնք որ մենք ունեցել ենք։ Ես ցանկանում եմ իհարկե նաեւ հղել իմ ողջույնները տնօրինությանը, նախորդ տնօրինությանը Տիկին Միքայել Ժանին, ով որ մենք ընդունեցինք Փարիզում 2017 թվականին դեկտեմբերին ունեցինք նախարարների կոնֆերանսը եւ այդ ժամանակ պարոն Ադամային մենք ընտրեցինք եւ
de cette semaine de travaux, այն թեման, որ այս աշխատանքների հիման վրա մենք կարող ենք կառուցել, նա այն է, որ ֆրանկոֆոնիան իհարկե շատ դրական մի ուժ է գլոբալացման այս երևույթներում։ Մենք տեսնում ենք, որ մեր համակարգացիները շատ հաճախ հարցեր են իրենց տալիս, ասելով, որ ճգնաժամերը ավելանում են, բայց ֆրանկոֆոնիան նրա համար է այնտեղ, որպեսզի կարողանա մատուցի ինչ-որ տեսակի միջոցներ, դարմաններ, բուժամիջոցներ, որպեսզի այդ կարգավորվի իրավիճակը, օրինակ եթե այլ կառույցների հետ միասին, ինչպեսին ՄԱԿ-ն է կամ այլ տարածաշրջանային կազմակերպությունների, ինձ թվում է, որ մենք բոլորս ցանկություն ունենք ել ավելի սերտ աշխատանքներ իրականացնել ֆրանկոֆոնիայի եւ այլ կառույցների միջև եւ այդ նպատակով հասանելիությունը դիտորդական կարգավիճակին, այնպիսի երկրների, ինչպիսի Գամբիան, ինչպիսի Իռլանդիան, ինչպիսին է Մալթան կամ Լուիզիանայի նահանգը, սրանք շատ կարևոր ցուցանիշներ են։ Սա ոչ միայն ֆրանկոֆոնիան գրավիչ է այն տարածքների համար, որտեղ ֆրանսերեն օգտագործվում է շատ սովորական կերպով արդեն տասնամյակներ, հարյուրամյակներ, դարեր, ինչպես Լուիզիանայի նահանգն է, բայց նաև դա այնպիսի տարածքներ, որոնց համար ֆրանսերեն տրված չէր, դա ակնհայտ մի բան չէր, և նրանք ընտրություն արեցին մոտենալու էլ ավելի ֆրանկոֆոնիային և ունենալ հասանելիություն դեպի մի ոլորտ, դեպի մի տուրույթ, որը վերաբերում է մեր երիտասարդությանը, ինձ թվում է երիտասարդության թեման շատ կարևոր է, նաև Լուիս Մկուշիբայու համար դա շատ կարևոր թեմա էր և իհարկե նա կարծում է, որ կկարողանա դա առաջ տանել, դա կրթության, աշխատանքի, շարժունակության և փոխանակումների միջոցով։ Եվ ես կուզենայի ավարտել միգուցե մի քանի խոսք կրկնելով մի ֆրանսիական խմբի կհարմարեցնեմ այն, որը ասում էր, որ ֆրանկոֆոնիան նա չունի թուղթ, նա գոյություն ունի միայն եթե բոլոր յուրաքանչյուր սերունդ, տղամարդիկ կանայք իրենց ճանաչում են որպես ֆրանկոֆոն և հիմա ծնվում են երեխաներ ֆրանկոֆոն տիրույթում, արդյոք նրանք կլինեն ֆրանկոֆոն, ոչ ոք չգիտի նրա մասին, յուրաքանչյուրը, երբ որ տարիքը գալիս է, կամ նա պետք է բացահայտի, կամ պետք է շարունակի, և ինձ թվում է մենք բոլորս ունենք այդ համոզմունքը այստեղ սեղանի շուրջ, նույնիսկ եթե մենք պայքարելու ենք, որպեսզի կարողանանք այդ բացահայտումը իրականացնել, որպեսզի բոլորը ունենան այդ հնարավորությունը հասանելիության ֆրանսերեն լեզվի։ Շնորհակալություն։ Խնդրեմ ձեզ խոսքը, գլխավոր քարտուղար։ Շնորհակալություն, նախ եւ առաջ ես կուզենայի իմ գործընկերոջ, հայ գործընկերոջ անունից նաեւ խոսել եւ կուզենայի շնորհակալություն հայտնել այս երկրին, մի երկիր, որը ես ճանաչում եի եւ որը այս մի քանի շաբաթ առաջ էլ ավելի շատ ճանաչեցի եւ շատ սիրեցի։ Շնորհակալություն Հայաստան մեզ ընդունելու համար, շնորհակալություն իմ համար անձնապես այս հնարավորությունը տալու համար։ Ես գալիս եմ Աֆրիկայից եւ հնարավորությունը դա մի բան է, որին մենք բոլորս հավատում ենք եւ այդ գեղեցիկ ժպիտների համար, հայերի, հայ բնակիչների, հայ քաղաքացիների համար լինի դա այստեղ, այս մեր շենքում եւ հանդիպման վայրում, լինի դա դրսում, քաղաքում, փողոցների վրա, մեր հյուրանոցում, մենք կգնանք երկրից շատ լավ հիշողություններով։ Շատ շնորհակալություն Հայաստան։ Եվ նաև ինչպես մի քիչ առաջ խոսում էի նախագահի հետ Թունիսի Հանրապետության, ես նրան ասացի, որ շատ հաճախ պատահականություններ այնքան հետաքրքիր բաներ են անում։ Ես ինքս Թունիսի նկատմամբ ունեմ շատ լավ կապեր եւ հարաբերություններ, այն երկիրը, որը որ 2 տարի հետո ընդունելու է շատ կարևոր մի գաղափարաժողով, երբ որ ֆրանկոֆոնիան նշելու է իր 50-ամյակը, եւ այսպիսով ոչ միայն իմ
Թունիսի գործընկերը նաև իմ համար եղբայր է, քանի որ մենք շատ լավ կապեր ունենք, հարաբերություններ ունենք։ Ես իրեն մի քիչ առաջ հիշեցրեցի, որ ես ապրել եմ 2 տարի Թունիսում, Բուրգիբա պողոտայի վրա եւ շուտով Հաբիբ Բուրգիբան ենք նշելու եւ տոնակատարություն ենք ունելու մեր ընկերների հետ, մեր եղբայրների եւ քույրերի հետ եւ հեռանկարները բավականին գեղեցիկ են։ Ես նաև ցանկություն ունեմ հետեւյալը ասելու։ Ես դա մի քիչ առաջ նշեցի, երբ որ ընդունում էի իմ նոր պաշտոնը, ես ասացի, որ ես չեմ գալիս ֆրանկոֆոնիա, որպեսզի ինչ-որ հրաշքներ իրագործեմ, որպեսզի ինչ-որ նոր բաներ հնարեմ եւ հորինեմ։ Ֆրանկոֆոնիան արդեն շատ վաղուց գոյություն ունի, մինչ իմ գալը, նույնիսկ մինչ իմ ծնվելը, եւ ֆրանկոֆոնիան ճանաչել է հիմնադիր հայրերին, ճանաչել է տարբեր գործող կողմեր, տարբեր տասնամյակների ժամանակ, բայց ես վստահ եմ, որ մեր կազմակերպությունը գտնվում է ճանապարհների խաչմերուկում եւ այն աշխարհը, որտեղ որ մենք հիմա ապրում ենք, սա մի աշխարհ է, անկախատեսելի մի աշխարհ է եւ սա մի աշխարհ է, որը նույնիսկ ինչ որտեղ մարդասիրության եւ մարդկայնության պակաս ունի, բայց նաեւ սա մի աշխարհ է, որտեղ հնարավորություններ հսկայական են եւ բազմաթիվ են։ Եվ իմ համար իմ առաքելությունը, իմ պլանը, իմ ծրագիրը, իմ ամբիցիաները եւ հավակնությունները դա կազմակերպությունը տեղավորել մի այնպիսի տեղ, որտեղ որ պետք է նա լինի, այսինքն ես կփորձեմ այնպես անել, որ ֆրանկոֆոնիան տեղակայվի այնտեղ, որտեղ որ մենք կարողանանք տեսնել տարբերությունը։ Այն աշխատանքը, որ իրականացվում է արդեն մի քանի տարի շարունակ, տարբեր գլխավոր քարտուղարների միջոցով, որոնք մեկը մյուսին հաջորդում են, բայց կարծում եմ, որ մենք կարող ենք էլ ավելին անել, ավելի շատ անել եւ ավելի լավ անել։ Եվ դա է պատճառը, որ երբ որ այն մանդատը, որը ինձ տրվեց եւ որը որ ես պետք է արդեն մյուս հաջորդ տարվա սկզբից սկսեմ, դա գնալ, հանդիպել բոլոր մեր անդամ երկրներին, մեր կազմակերպության։ Ես շեշտը դնում եմ դրա վրա, քանի որ ես այս պաշտոնը ստանձնեցի որպես Աֆրիկայի թեկնածու, ես Ռուանդայից եմ, ես աֆրիկացի եմ, բայց նաև ես աշխարհի քաղաքացի եմ եւ ես կարծում եմ, որ պետք է կարողանանք բոլոր տաղանդները ներկայացնել, բոլոր հնարավորությունները տալ մեր ֆրանկոֆոն ընտանիքին եւ կարծում եմ, որ ժամանակները, որով մենք հիմա անցնում ենք, պահանջում են, որ մենք էլ ավելի նորարար լինենք, մենք կարողանանք ավելի պատրաստ լինել, մեր նպաստը տալու, ավելի շոշափելի նպաստ տալու եւ իմ համար սա է, ես այսպես եմ տեսնում մեր կազմակերպությունը եւ ես շատ ուրախ եմ եւ կարծում եմ, որ մինչեւ հաջորդ տարվա սկիզբ ես կունենամ ժամանակ մտածելու, խորհելու, ձևավորելու այն կարևոր գաղափարները, որոնք տարբեր տեղերից ես հավաքել եմ, քանի որ ֆրանկոֆոնիան քարտուղարությունը պետք է փորձի այս ամբողջը համախմբել, իմ մանդատի սկզբից փորձել բարելավել, փորձել լավացնել, փորձել ավելի շատ կենտրոնանալ, քանի որ այնպիսի կազմակերպություն, ինչպիսին մենն է, ամեն ինչ չի կարող իրականացնել, եւ ուզում եմ ավարտեմ երիտասարդների վերաբերյալ մի խոսքով, քանի որ նախարարը մի քիչ առաջ դրա մասին նշեց, արդեն շատ տարբեր ծրագրեր, գործունեություններ կան երիտասարդների հետ կապված ֆրանկոֆոնիայի շրջանակներում, բայց իմ տարբեր ճամփորդությունների ժամանակ, հատկապես Աֆրիկայի մայրցամաքի վրա, ես նկատեցի, որ մենք պարտականություն ունենք եւ երիտասարդները դա շատ հաճախ են նշում լոզունգների
խնդիրներից գնալ ավելի հեռու, գնալ քաղաքականությունից անդին, գնալ ավելի հեռու, քան գործունեության պլանները։ Երբ որ մենք խոսում ենք երիտասարդների գործունեության, աշխատանքի մասին, զբաղվածության մասին, այստեղ կա նաև հրատապություն երիտասարդների համար պատկանել ինչ-որ մի բանի, մաս կազմել մի հասարակության, որը իրենց արժևորում է, եւ աշխատանքը շատ կարևոր մի բան է իրենց համար, երիտասարդի համար, եւ իմ համար լինի դա երիտասարդ ինժեներ, լինի դա երիտասարդ բժիշկ, բայց նաև երիտասարդ, որ այդքան էլ չունի կրթություն, ես բոլոր երիտասարդներով եմ հետաքրքրվելու եւ իմ մոտեցումը դա փորձել հանդիպել անդամներին, փորձել հանդիպել այն տաղանդներին, որոնք որ կան մեր կազմակերպության ներսում, գտնել այն փորձագիտությունը եւ էքսպերտիզան, քանի որ իմ համար ֆրանկոֆոնիան դա մի կազմակերպություն է, որ աշխատում է տարբեր գործընկերների հետ, սա մի կազմակերպություն է, որը ավելի շատ համախմբող դեր պետք է ունենա, սա է մի քանի բառով, մի քանի խոսքով, թե ինչպես եմ ես պատկերացնում իմ ճամփորդությունը այս մանդատի ընթացքում եւ որը ես մեծ հաճույքով կանեմ, մեծ էներգիայով կանեմ եւ կանեմ բոլոր մեր անդամ երկրների հետ մեր կազմակերպության այսպիսով մենք ժամանակ ունենք մի 3-4 հարցի խնդրեմ Présentez-vous d'abord. Ներկայացեք խնդրեմ Nasser Ketan, je suis président du groupe de radio et de télévision Radio եւ հեռուստատեսության FM-ի ներկայացուցիչն եմ, նախ եւ առաջ շնորհավորում եմ ձեզ, Տիկին գլխավոր քարտուղար, նաեւ շնորհավորում եմ Թունիսին հաջորդ գագաթնոց ժողովի հետ կապված ֆրանկո-մագրեբային ժողովի համար եւ կարծում եմ, որ սա հնարավորություն կլինի վերահաստատել բարձր ձայնով, որ ֆրանկոֆոնիան նաեւ կարող է ապրել Հյուսիսային Աֆրիկայում եւ այսպիսով Աֆրիկան ներկապահին ֆրանկոֆոնիան շատ է ամրապնդում, սա շատ կարևոր բան է։ Դուք Ռուանդայում 9 տարի դիվանագիտական օղակներում եք եղել եւ հիմա դուք ունեք աջակցությունը բոլոր անդամ երկրների եւ 2020-ին Թունիսը կկազմակերպի գագաթնաժողովը պայքարի անիրավասարության դեմ, սրանք այնպիսի թեմաներ են, որոնք որ շատ հաճախ են նշվում պարոն Մակրոնի կողմից նույնպես։ Ես ուզում եմ ասել, քանի որ քաղաքացիական հասարակությունը, երիտասարդներ, լրագրողներ, կանայք, երիտասարդներ, նրանք շատ հաճախ նաև դժվարություններ են ունենում իրենց աշխատանքի մեջ, տիկնակ եւ պարոնայք, ինչպես եք կարծում, ինչպես կկարողանաք քաղաքացիական հասարակությանը ավելի ուժեղացնել, որպեսզի նրանք իրենց տեղը ունենան ֆրանկոֆոնիայում եւ որպեսզի կարողանան Qui vous a adressé votre question, monsieur? Ում եք À qui vous avez adressé votre question? Ձեր հարցը, պարոն, ես կպատասխանեմ։ À Madame la secrétaire générale, Monsieur le ministre Lemoine, Monsieur l'ambassadeur, à qui vous voudra Merci. Ընդհանուր հարցեր։ Merci pour la question. Շնորհակալություն հարցի համար։ Je vous regardais pendant que vous parliez pour Ձեզ նայում էիք, երբ որ դուք հարցը ձևակերպում էիք, որպեսզի փորձեմ պատասխանել։ Je vais m'inspirer de l'expérience de mon pays pour plusieurs choses. Իմ երկրի Mon pays s'est reconstruit après un génocide վերակառուցվել է ցեղասպանությունից հետո, վերականգնվել է եւ ունեցել է մի մոտեցում, որը արժևորել է մարդկային էությունը եւ հաշտման մեջ, հաշտարարության մեջ հասկացել է, որ նաև զոհաբերություններ կան եւ մենք մեծ աշխատանք իրականացրեցինք համախմբման եւ այդ երկխոսության ասպեկտը, խոսել մեկ ուրիշի հետ, սրանք շատ կարևոր ասպեկտներ են մեր քաղաքականության մեջ Ռուանդայի եւ երկխոսությունը, այսինքն ուշադիր լինել, ուշադիր լսել, հնարավորություն սրանք սկզբանե նաև եղել են մասը կազմում է այն լուծումների, այն հարցի, որ դուք տալիս եք եւ մեր քաղաքացիական հասարակությունը, մեր կանայք, մեր երեխաները, երիտասարդները, նրանք մաս են կազմում մեր հասարակության եւ ես կարծում եմ, որ այդ աշխատանքը, որ պետք է անել, դա համախմբել լավ գաղափարները, ճիշտ գործունեությունները, ճիշտ էներգիան, որը գալիս է այդ խմբերից, որպեսզի կարողանալ vers ce qui valorise leur vie.
արժևորել մարդկանց կյանքը։ Սա մի հարց է, սա արժեքի հարց է, սա նաև ինչպես մի քիչ առաջ ասացի, դա զգալ, որ ինչ-որ մի բանի պատկանում ենք, որ մենք ունենք ինչ-որ մի ավանդ և ինչ-որ մի նպաստ, որ կարող ենք տալ։ Եվ իմ համար ես կարծում եմ, որ ամեն ինչը պետք է հաշվի առնել, տաղանդներին, լուծումներին, և ես հատկապես շատ երկրներում, հատկապես Հյուսիսային Աֆրիկայում տեսնում եմ, որ կա լուծումներ խնդիրներին, բայց ես վստահ եմ և համոզված եմ, որ այստեղ նաև հավատարմության և հարց կա։ Premier rang, s'il vous plaît. Madame la secrétaire générale élue, Microphone. Lucine. Donc je disais, je suis d'abord journaliste du Rwanda et c'est un grand plaisir pour moi de se trouver en ce moment-là et de retrouver ma compatriote élue secrétaire générale de l'Organisation internationale de la francophonie. Et c'est un plaisir aussi dans le pays, je tenais à vous le dire. Merci. Dans les principaux axes prioritaires que vous avez énoncés tout à l'heure, vous avez parlé de la jeunesse. Առաջնահերթությունների մեջ դուք նաև նշեցիք երիտասարդությանը եւ կցանկանայի նշել, որ Աֆրիկան ունի շատ մեծ երիտասարդների քանակ։ Կցանկանայի, որ նշեիք ինչ է կցանկանում անել երիտասարդության համար, որոնք որ մեծ սպասելիքներ ունեն ձեր կազմակերպությունից։ Écoutez, je ne sais pas si on a le temps d'aller dans les détails d'un programme qui comprend différentes activités pour la jeunesse. D'abord, comme j'ai dit, il y a beaucoup d'activités déjà au stade de l'IEF sur la jeunesse, sur les jeunes femmes, sur en particulier tout l'aspect numérique. Je pense que la technologie est un des aspects importants de la mobilisation de la jeunesse, que ce soit pour l'emploi, que ce soit pour le dialogue, que ce soit aussi pour l'innovation, et je dirais qu'un des axes importants sur la question, sur la problématique de la jeunesse, ce sera la jeunesse et la technologie. Je sais que beaucoup de jeunes déjà sont branchés, ils sont familiers avec la technologie. Et je crois que ce qui a été fait avec les jeunes, avec les différentes organisations, avec les États, avec le secteur privé, մասնավոր սեկտորի հետ տարբեր ոլորտներում մենք հնարավորություն ունենք միանալու մի շարք միջոցառումների շուրջ Եվ ես քաջ գիտակցում եմ, որ ֆրանկոֆոնիան աշխատանքի տավորման կազմակերպություն չի à partir du secrétariat à Paris. Մեր պարտականությունների մեջ չի մտնում աշխատանքային առաջարկներ անել Փարիզից ի վեր, սակայն կցանկանայինք մատնանշել, որ կան մեծ հնարավորություններ հատկապես այն երիտասարդների համար, ովքեր որ արդեն իսկ կազմակերպված են եւ գործարար որոշումներ ընդունող կազմակերպությունների հետ։ Եվ ես վստահ եմ, որ դեռ կունենանք ժամանակ մանրամասները նշելու։ Հայկական կողմը խնդրում եմ։ Merci. Շնորհակալություն։ Ma question est adressée au secrétaire d'État de la République française, Monsieur Lemoine. Իմ հարցը ուղղված է պարոն Լոմոնին։ Oui, Liana Sayedian, արտգործնախարարության en ligne Arménie. Արտգործնախարարության քարտուղարի հետ։ Président Macron, dans son discours d'ouverture du sommet, a parlé des modalités de l'adhésion de l'organisation. Նախագահ Մակրոնը իր խոսքում նշեց des engagements en matière du respect des droits de l'homme.
Auparavant, il parlait des nouveaux venants. Նախագահ Մակրոնը նշեց մանրամասները անդամակցության համար, նա հատկապես առանձնացրեց կին եւ տղամարդ իրավահավասարության հարցերը, արդյոք երկակի ստանդարտներ չեն կիրառվում մասնակիցների մեջ, քանի որ ներառված են մի շարք երկրներ, որոնք ունեն խնդիրներ մարդու իրավունքների հետ կապված։ C'est la question de l'élargissement de l'organisation que vous évoquez. L'organisation, il y a 48 ans, né à Niamey, c'était à l'époque la CCT, il avait 21 États membres. Nous sommes aujourd'hui, après le sommet tenu par nos amis d'Arménie, 88 États et gouvernements. C'est vous dire combien la francophonie s'est développée, s'est élargie, à partir effectivement d'un noyau d'États qui avait le français comme langue véhiculaire, à d'autres États qui ont manifesté leur souhait de rejoindre cette famille pour développer un certain nombre de programmes de formation, d'éducation, et naturellement qui pèse politiquement dans le concert des nations. Միանալով մի ընտանիքի, որը ոչ ունի իր ծանր քաշը միջազգային շրջանակներում, քաղաքականության մեջ, d'une organisation comme les Nations Unies. Et donc, համեմատելով օրինակ մի կազմակերպություն, որը Միացյալ Ազգերի կազմակերպությունն է։ De la francophonie ont clairement Ֆրանկոֆոնիայի անդամները souhaitaient pouvoir s'ouvrir à des membres qui dès lors qu'ils avaient manifesté un souhait sincère de développer իրենց կազմակերպության դռները բացել այն երկրներին, ովքեր պատրաստակամություն հայտնեցին զարգացնել ֆրանկոֆոնիայի հետ կապված ծրագրեր եւ ովքեր որ կիսում են հիմնարար արժեքները, արձանագրությունները, որոնք որ կատարվել մի շարք երկրներում եւ քաղաքներում, accéder à notre famille naturellement s'inscrivent dans cette այն երկրները եւ պետությունները, ովքեր որ ցանկանում են միանալ մեր կազմակերպությանը, je crois que un des souhaits d'ailleurs qui était émis par la francophonie, c'est de conduire un travail de réflexion, parce que nous nous sommes beaucoup étendus. Մեր ծրագրերից մեկը նաև հետևյալն է, որ մենք որոշեցինք սկսել քննարկումների մի շրջան, որովհետև մենք շատ արագ տեմպերավաճեցինք։ C'est justement d'avoir cette réflexion sur l'élargissement et l'approfondissement. Donc, vous le voyez, je crois que la francophonie a montré qu'elle était encore une fois une force de progrès, qu'il y a un certain nombre d'accompagnements qui sont mis en place et qui, je crois, sont bénéfiques le gouvernement sous l'animation et l'égide de la secrétaire générale de réfléchir à l'avenir de ce point de vue-là, l'élargissement. Ce sont des débats d'ailleurs très classiques que nous avons dans beaucoup de nos organisations régionales. C'est le cas dans l'Union européenne, mais c'est le cas ailleurs. Ashren Verdian de France 24, Madame la secrétaire générale, Ashren Verdian, France 24 français va reprendre toute sa place au Rwanda et notamment dans les écoles rwandaises où l'anglais a été կառավարման շրջանակում Ֆրանսիան կգտնի իր ամբողջական տեղը Ռուանդայում, որտեղ որ մենք նկատեցինք, որ անգլերենը շատ մեծ առաջընթաց է արձանագրում։ Բնականաբար, ինչպես գիտեք, ճշմարիտ մեծահոգությունը սկսվում է հենց անձից, հենց ի սկզբից։ Կցանկանայի մի ճշգրտում մտցնել, Ռուանդան բազմալեզու երկիր է, այնտեղ խոսում են 4 լեզուներ, որից ֆրանսերենն է ամենաշատ խոսվող, Կինիա-Ռուանդա լեզվից հետո։ C'est parmi les très rares pays africains où on parle une seule langue. Donc la nécessité de toute langue étrangère est venue par le contact avec l'Occident et l'éducation. Le passage à l'anglais Ինչ վերաբերում է անցմանը անգլերենին հատկապես կրթական ոլորտում, surtout pour des raisons
plutôt pragmatique. Այն առաջացել է հիմնականում կիրառական պատճառներից ելնելով, քանզի արևելյան Աֆրիկայում մի շարք անգլիախոս երկրներ կան եւ մեր տնտեսական հարաբերությունները հատկապես արևելյան մասում մայրցամաքի եւ անգլերենը եւ սուալուին, որը որ արևելյան Աֆրիկայի լեզուն է, մեծ առաջընթաց գրանցեցին այդ իսկ դրդապատճառներով pays de l'espace francophone, étant pays qui appartient à la fois au Commonwealth et à la francophonie, qui est à l'aise dans toutes ces organisations. Quelquefois, j'ai l'impression qu'on reproche au Rwanda d'embrasser plusieurs langues qui, pour nous, est une richesse. Je suis այս երևույթի պատճառով, սակայն մենք այն ընդունում ենք որպես հարստություն, մաս կազմել մի շարք տարբեր կազմակերպություններ, բնականաբար հարստություն է։ Le rayonnement de la langue, l'enseignement de la langue française, la cohabitation très pacifique du français avec d'autres langues, համագոյությունը ֆրանսերենի մի շարք այլ լեզուների հետ, ֆրանսերենի ներկայությունը բազմալեզու աշխարհում բնականաբար կառնչվի իմ երկրի հետ, որը Ռուանդան է։ Ցավոք սրտի մենք ստիպված ենք ամփոփել մեր ասուլիսը, որովհետև շատ խիտ է մեր գրաֆիկը։ Շնորհակալություն բոլորին։